Արգելի բարեկամներ, այս լուրը հենց հիմա ցնցում է ամբողջ աշխարը։ Ընդհանեն ռոպեներ առաջ Թուրքիայի նախագահ Ռեջեփ Թայիփ Էրդողանը ուղիղ եթերի ժամանակ հայտարարեց իր հրաժարականի մասին։ Էրդողանը իր խոսքում ելույթում նաև մի քանի փակագծեր բացեց, գաղտնազերծելով Թուրքիայի որոշ պլաններ, որոնք չհաջողվեց իրականացնել, հույս ունենալով, որ Թուրքիան կկարողանա հետայսու անել դրան։ Դրանք իրապես սարսափելի ծրագրեր էին, որի մասին կխոսենք քիչ անց։ Ոչ ոք չէր սպասում նման հայտարություն, նույնիսկ հեռուստաընկերության աշխատակիցները, թե իր հրաժարականի ելույթը և թե իր կողմից բացված փակագծերն ու գաղտնազերծումը մեծ իրարանցում և ցնցումներ են առաջացրում Թուրքիային։ Այս րոպեներին այնտեղ իսկապես խուճապային խառնաշփոթ իրավիճակ է։ Ինչ է ասել Էրդողանը, որ նման մեծ իրարանցում է առաջացրել բացառիկ մանրամասներ։ Եվ այսպես, Թուրքիայում, հատկապես խոշոր քաղաքներում տեղի ունեցած հզոր երկրաշարժից հետո երկիրը շոկի մեջ էր։ Երկրաշարժը մեծ ավերացություններ են պատճառել, շատ մարդիկ են զոհվել։ Որպես Թուրքիայի նախագահ ակնկալվում էր, որ Ռեջեփ Թայիփ Էրդողանը պետք է որ ստանձնի պատասխանատվությունը և ղեկավարի երկիրը այս դժվարին ժամանակաշրջանում։ Սակայն իրավիճակը Էրդողանի համար թերևս չափազանց շատ էր ու մեծ։ Ճնշումը գնալով մեծանում էր և նա ավելի ու ավելի էր դժվարանում կառավարել իրավիճակը։ Չնայած նրա ջանքերին, Թուրքիայի ժողովուրդը զայրացած և հիասթափված էր աղետին կառավարության նման արձագանքից։ Օրերն անցնում էին, իսկ Էրդողանը գնալով մեկուսացվում էր, նրա խորհրդականները չէին կարողանում օգնել նրան, իսկ Թուրքիայի ժողովուրդը պահանջում էր նրա հրաժարականը։ Էրդողանը գիտեր թերևս, որ այլևս չի կարող դիմակայել ճնշումներին և որոշեց հեռանալ նախագահի պաշտոնից։ Նրա հրաժարականի մասին հայտարությունը ցնցում է առաջացրել ամբողջ Թուրքիայում և աշխարում։ Շատերը զարմացած էին նրա որոշումից, իսկ մյուսները կարծում էին, որ դա վաղուց էր պետք։ Երբ Էրդողանը դիմեց ժողովրդին, նա բացատրեց, որ հրաժարականի որոշումը կայացրել է մի քանի հանգամանքներից ելնելով ու ներկայացրեց սարսափելի միևնույն ժամանակ ուշագրավ պատճառներ, դրանցից ամենակարևորը կներկայացնենք քիչ անց։ Էրդողանը րոպեներ առաջ արված անսպասելի հայտարությունը իսկապես շոկային էր Թուրքերի համար։ Թուրքիայի նախագահ ծանր սրտով նստած էր իր ժողովրդի առաջ։ Նա ժողովրդին հայտարարեց, որ հրաժարականը տալիս և հեռանալու է Թուրքիայի նախագահի պաշտոնից, գրում են թուրքական լրատվականները։ Ամբողջ շփոթության մեջ էր, նրանք երբեք չէին սպասում, որ դա տեղի կունենա այն էլ այս օրերին։ Նախագահ Էրդողանի ձայնը հուզված էր, երբ նա խոսում էր և ասաց հետևյալը. «Իմ սիրելի թուրք ժողովուրդ, ես երկար տարիներ եղել եմ ձեր առաջնորդը և պատիվ եմ համարել ձեզ ծառայելը. Այնուամենայնիվ ես հասկացել եմ, որ ժամանակն է. Ես պետք է հեռանա պաշտոնից և թույլ տամ նոր ղեկավարությանը առաջնորդել մեր երկիրը դեպի առաջ. Ես արտոնություն եմ ունեցել ղեկավարելու այս մեծ ազգը, բայց հիմա ժամանակն է, որ ես մի քայլ հետ անեմ և մտածեմ իմ ճանապարհորդության մասին, քանզի ես վատառողջ եմ. Ես հասկանում եմ, որ դուք դժգոհ եք ինձանից, մեր կառավարությունից, ու ես թերևս ստիպված պետք է հեռանամ, բայց այն ինչ հիմա կասեմ, խնդրում եմ բոլորդ ուշադիր լսեք. Թուրքիան ունի շատ լուրջ ծրագրեր, որոնց մասին ես այժմ կպատմեմ. Գուցե շատերին դա սարսափեցնի, բայց դուք պետք է լսեք իմ հետևյալ խոսքերը. Իմ երկար ու ձիգ նախագահության առհասարակ պաշտոնավարման տարիների ընթացքում ես մշտապես փորձել եմ Թուրքիան դարձնել գերտերություն։ Կարծում եմ, որ ինչ-որ առումով կամ գոնե մասամբ դա հաջողվել է ինձ մոտ։ Դժբախտաբար Թուրքիայում տեղի ունեցած վերջին երկրաշարժները զգալիորեն հետ գցեցին մեր պետությունը մի քանի տարով դեպի ետ, բայց միևնույնը մենք կաղթարենք նաև այս դժվարությունները։ Իմ ամենամեծ նպատակը ստեղծել մեծ Թուրան, որպիսի Թուրքիան դառնա տարածաշրջանի ամենահզոր պետությունը, որպիսի աշխարի այլ գերտերությունները ստիպված լինեն հաշվի նստել մեր խոսքի հետ։
Գիտեք, շատերի երազանքն էր, որ ես թողնեմ մի պաշտոնը, եւ այն, ինչ դուք հիմա ինձանից պահանջում եք, դրա հետևանքները վախենամ, որ հետո կզգաք։ Բայց միևնույն է, ես չեմ ցանկանում վիճվել, չեմ ցանկանում իմ իշխանությունը պահելու համար քաղաքացիական պատերազմ հրահրել։ Բայց բոլոր դեպքերում պահանջում եմ, որպիսի դուք ականջալուր լինեք իմ խոսքերին։ Ապրեք այնպես, որպեսզի կարողանանք հետագայում Թուրքիան դարձնել իսկապես գերտերություն և ոչնչացնենք բոլոր այն պետություններին, այն երկրներին, ովքեր որ այդ հարցում կկանգնեն մեր ճանապարհին։ Այսօր մենք լավ հարաբերություններ ունենք տարբեր երկրների հետ, բայց դրանք ժամանակավոր են։ Կգա ժամանակ, երբ մենք ստիպված կլինենք կանգնել դեմ առ դեմ միայնակ ամբողջ աշխարհի գերտերությունների առջև, քանզի ոչ ոք չի ցանկանում, որպեսզի Թուրքիան դառնա նրանցից մեկը։ Այս պահին Թուրքիան կանգնած է աշխարհի կոկորդին, և մենք պետք է բոլորիս ջանքերով անենք ամեն բան, որպեսզի կարողանանք հաջողել։ Թուրքիան տեղ ունեցած երկրաշարժը իսկապես մեծ ողբերգություններ ոչ միայն թուրք ժողովրդի, այլ նաև ամբողջ աշխարհի մարդկանց համար։ Ես շնորհակալ եմ բոլորից, ովքեր որ օգնության հասան, սակայն պետք է իմանանք, որ այս պրոցեսում է, որ աշխարհը մեզ այս անկյունից է դիտում, երբ մենք շատ արագ վերականգնենք ավերածություններից թողնված հետքերը, հավատացած եղեք, ամբողջ աշխարհը նորից ատամ է պահելու մեզ վրա, թույլ չտալու համար, որպեսզի մենք զարգանանք և հզորանանք։ Հետևաբար ես իմ հերթին պահանջում եմ ձեզանից, որպեսզի իմ գնալուց հետո դուք այնպիսի քաղաքականության ջատագովը լինեք, որ Թուրքիան դարձնեք գերհզոր պետություն, որպեսզի աշխարհի այլ գերտերությունները ստիպված լինեն հաշվի նստել մեզ հետ։ Երկրաշարժի հետ կապված հետևանքների մասին ես խոստանում եմ, որ կանեմ հնարավորինս ամեն բան արագ վերականգնելու ամենը, և թող իմ հրաժարականը չդիտվի որպես թուլության նշան, ասել է Թուրքիայի նախագահը։ Բարեկամներ, ավելենք, որ նախագահ Էրդողանը, ով րոպեներ առաջ հրաժարականի հայտարարություն է կատարել, հակասական արձագանքի է արժանացել։ Նրա կողմնակիցների զվոմանք տխուր էին, իսկ մյուսները ոգևորված էին, և նույնիսկ այս դժվարին իրավիճակներում ուրախանում էին Էրդողանի հրաժարականի մասին։ Բացի այդ, ընդդիմությունն էլ բավական օգտվեց Թուրքիան եղած այս երկրաշարժից և կարողացավ ճիշտ ժամանակին ճիշտ պահանջներ դնել Էրդողանի առջև։ Դեռևս պարզ չէ, թե որքանով է այս տեղեկությունը 100%-ով հավաստի, բայց միևնույն է, վաղ թե ուշ Էրդողանը իսկապես պետք է հեռանա։